Ռոպեներ անց մենք իմանանք հաղթողների անունները, իսկ մինչ այդ տեսնենք, թե ինչ են իրենք զգում, մոտենանք Արմինային։ Արմինա, հելո։ Բարև։ Ոնց ես։ Ուխ, տոք տվեցիք։ Մենք միշտ տոք ենք տալիս, չգիտես ինչ, Արմինա, ինչ ես զգում։ Չգիտեմ, սա զգանցմունքները, ասեն դդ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 դ Արդեն զանգել, գրել են։ Ինչ են գրել, մնաք վերջի տեքստը վստացի։ Արմինա ջան, հաջողություն քեզ։ Չգիտեմ, արդեն չեմ հիշում։ Մերսի շատ։ Կարող եմ ասեմ մերսի բոլորին։ Այո, իհարկե։ Մերսի շանթի բոլոր աշխատողներին եւ քվեարկողներին եւ ընտանիքիս ընկերուներս շատ-շատ եմ սիրում։ Արմինան բոլորին սիրում։ Քեզ հաջողություն, Արմինա։ Մերսի, օխ, շատ։ Դղ, հովոյն տեսա, գնանք հովոյն բարվենք, հով, ողջույն, ողջույն, ոնց ես, համիր գիմա սկսվելու է, Շանթ հեռուստաընկերություն այսօր գալուց ինչ էր զգում, հով? Շանթ հեռուստաընկերություն գալուց չգիտեմ, բայց հիմա զգում եմ, որ ծամունիս արդեն ներվրից արուն լվիկ եմ արել։ Ծամունը հանի։ Իստի մայդ երկատներից բռնվում ա, չէ, էլ ուրիշ պրոբլեմա։ Չի լավում էլի, էլ ես բռնվում ա, չի ելում։ Հավելև շատ ուրախ ես, եսք վստահ ես, որ հաղթելու էլ։ Չէ, իհարկե ոչ, սիրտս բերանով, սենց բերանից մեջ զգում եմ, սիրտս հիմա որ խոսում ես, ես տկ-տկ-տկ-տկ սենց, շատ եմ ուզվում։ Ինչ կա հարազատները, մոտիկները, ընկերները, ինչ են ասել, ինչ SMS-ներ են ուղարկել քեզ։ Ասում են Արմանն ա կրելու, թարախ են սաղ, սաղ թարախ են, չուզողություն են անում։ Նա այդ տարածված թեմա է, թարախությունը։ Փնտրենք մյուս մեր հավակնորդին։ Քեզ ինչ հատում, որ հովոն է հաղթելու։ Հաղթելու է դա, ով ունի շատ քվեարկություն։ Ինչ ես զգում, ով է շատ քվեարկելու։ Ժողովուրդը։ Լավ, ինչ ես զգում, ինչ զգացողություն կա, Արման, լուրջ։ Հովոն քաղաքթի։ Ուզված։ Հովոն քաղաքթի, թե Լոլան։ Թե Արման։ Չգիտեմ, ակես չգիտեմ, ես շատ ես ոտից իմանա։ Չգիտես, ես ասի կարող գալուց ժորդի միջով անցնելով, այսպես հարց փորձանով, ժորդում եք է դրում, տեք, Արմանին, օ, է, ուրախացած եք ա։ Շուտեմ եք է, թենց խախում մտել եք։ Ես ասեցի դրում։ Հայ իմա խոստովանեք հեռուստադիտողի առջև, որ դուք իրոք ձեր մեջ ընկերությունը և այս կոնֆլիկտ չկա, չկա մի խոսքը, որտեվ շատերը ասում են կոնֆլիկտ ինչ որ կա ձեր մեջ։ Որ կոնֆլիկտ չկա։ Դե կարող դա ձևական է, թե չէ։ Հիմա չի երևում, որ ձևական է։ Է, ասում ձևական է։ Սաղ լավ է, սաղ նորմալ է, մնացել են ժամեր, ժամեր հետո կիմանաք ինչ-ինչով ավելի կհանգստանա ամեն ինչ, մենք էլ իրարից կհանգստանանք։ Վերջ, մաման փնտրել Լոլային, Լոլայից էլ իմանանք, թե ինչպես է դրանց այնտեղը, գնացինք անեղ, ձեզ հաջողություն։ Հիմա երևի մի ժամից սկսում ենք նկարանները։ Տրամադրություն։ Լավ։ Մենք ես տղաներին խոսացրեցի, Հովոյին եւ Արմանին, ասում է թարախություն ա տիրում, չուզողություն, այսպիսի բաներ ասեց Հովոյին, ասեց Արմանն ա հաղթելու, Արման ասեց չգիտեմ ով ա հաղթելու, քեզ ոնց ա թվում։ Չեմ հավատում, որ տենց բաներ են ասել, որովհետև չկա տենց չուզողություն, թարախություն մեր մեջ, չգիտեմ դրսից ոնց ա երևում, բայց ներսում հաստատ չկա, ըստ ինձ ինչ ով կհաղթի։ Այլ ուշ տղաներից ով կհաղթի, աղջիկներից ով կհաղթի։ Կանխազգացում ընդհանրապես չունեմ։ Չկա ընդհանրապես, մի քիչ էլ այսքան, այսքան։ Պետք է ասեմ, թե կուզենամ ով հաղթի։ Ասա։ Երկուսի հաղթանակի դեպքում էլ կուրախանամ, բայց կուզենամ այսքան նոր հովան հաղթի։ Այսքան շատ Արմանից։ Իսկ աղջիկներից։ Արմինան։ Աղջիկներից էլ կամ Արմինան, կամ Լոլան, հաստատ գիտեմ, իրանցից մեկն ա հաղթել։ Դե լավ տես, գիտես։ Հազո կամ Լոլան, կամ Արմինան։ Երկուսն էլ ավնեն։ Երկուսն էլ շատ լավ են։ Կողոց ճանաչում եք դուք։ Մոտիկից չէ, բայց փորձենք, դե լավ։ Ամեն ինչ պարզեցինք, տեսնեք ինչ կլինի։ Սպասեք, մնացեք մեզ հետ, առայժմ։ Հելա։ Հարաշո կա, ամի միչ արաշո։ It's Valentine.
միջև հարցնիք չլավն է, յա ի՞նչ մի։ Մեծանաս կմորան։ Armina, Arman, Lola, Hobo. Նրանք 4 են, բայց հաղթելու են 2-ը։ Եվ այսպես հեռուստադիտողը հաղթող է ճանաչել. Armina եւ Հովո։ Շնորհավորում ենք, շնորհավորում ենք։ Armina եւ Հովո։ Ever wonder about what he's doing? Սրխոփոսները շատ հաճախակի են, ասեմ, մանավանդ Գրիշան, երբ որ միշտ պահում է, սակայն շատ ուրախ եմ հաղթողների համար, շնորհավորում եմ իրենց սրտանց, 4-ն էլ արժանի են, պետք է նշեմ, 4-ի համար երկրպագում էի, ցավում էի, ուզվում էի, ուզում էի, որ բոլորի համար շատ լավ լիներ, ուրախ եմ հաղթողների համար ու սրտանց շնորհավորում եմ։ Միանգամից վազեցինք բեմ, որովհետև չգիտեմ, ասած ուրախության պայթյուն, հա, պայթյուն, այնքան ուրախ ենք, չի քանի դեռ չին ասել, ուզում ենք ավել շատ էլ, ես անգամ մեկ այդ լացում էի, բայց որ ասցին, արդեն ուրախության արդյունքն է, ասած վազելու եկա, բոլորը շատ ուրախ են, բոլորը իրար ճիշտ ասած Չքան է խոսում։ Չգիտեմ, նա էնպես է գնա գեսը խոսան։ Ոչ մեկ է շիթում խոսել, ասա։ Ուրեմն դեռ հետնաբերում կանգնեցանք ձերն է սենց արած ու սպասում որ արագասի գրիշի գրիշ արագասի մենք էլ պահիտակ որ ասես տենց չի հավատում ոնց Արմինան ու Հովոն ու տենց ուրախացա միանգամից եկա հենց Արմինային պատատեցի շատ ուրախ եմ բայց ասում որ պրոյեկտը բրծավ շնորհավորում եմ Արմանին Լոլային ամենակարևորը եւ Արմինային ու Հովոին Արմին հաստիլ ես գիտես Արմին ասենք ամենից Արմին Հետնաբեմ մահավոր անհանգիստ էիք ձեր ընկերների համար, ինչ եք զգում հիմա։ Բայ։ Հիմա ցենց մի հատ ցենց ասեմ, ցենց թեթևություն, ցենց հանգստություն, ուզմունք շատ ահավոր, որտեվ չես կար այդ պահը նկարագրես, որ ուղղակի մարդիկ բոլորը որ քեզ հարազատ են, որ դու ինքդ չգիտես ով կուզենաս հաղթի, բայց
որ հաղթանակը ասեցին, իրոք սրտե ուրախ էին բոլորս, ես կուզեի, որ բոլոր հաղթեին, բոլորն էլ մեր ընկերներն են, բայց երբ կանոնեն է նախագծի այսպես, ուղղակի հիմա խոսքեր չեմ գտնում, որ ասեմ շատ ուրախ եմ իրանց համար, իրանց շատ սիրում եմ, Արմինան Զուրիքսա իր համար վաբշե, սենց ինքս շատ եմ իրանք քվեարկել, ասեմ քվեարկել, բոլորս շատ ուրախ ենք արդար որոշման համար, ուրախ ենք, որ իրանք հաղթեցին, կգնան վայելեն հաղթանակը։ Նոր Հայկին ասում էի, մեր ժամանակով այդքան չենք հուզվել, ինչքան հիմա, շատ ուրախ եմ իմ երեխեքի համար, բոլորն էլ արժանի էին, ամեն մեկը իրա ոճի մեջ հզոր։ Ասել էի, որ չորսն էլ հաղթող են ու շատ ուրախ եմ յուրաքանչյուրի համար, չգիտենք ինչ մրցանակ է լինելու, որ իմացա, որ Ամերիկա պետք է գնան, ենք անքան էի ուրախացել, որտև ինքը Հովոն իր երազանքն էր, որ այնտեղ հայտնվեր, ու այդպես, որ ասեցին, ինքը շոկի մեջ էր, արդեն երազանքներն իրականանում են։ Այո, երազանքներն իրականանում են, շատ ուրախ եմ երեխաների համար, այսքան չէի հուզվել, նստած տեղս չէի տարապել, շնորհավորում եմ չորսին էլ, և իրոք ինձ թվում է ընտրությունը շատ ճիշտ էր։ Ասում են ընտրությունը ճիշտ է։ Ես կռահեցի ուղղակի, երևի հիմա տենց կռահեցի։ Համընկավ, հա, լավ էր, հա, միամար, միամար, բայց կարող են եւ ուրիշներ լինեին, բոլորն էլ կարող են լինել, այո, արժանի են, այո, կարևոր է։ Հաղթողությունները շատ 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 ես վառվում եմ մեջիցս, որովհետև բան էլի որ բարեցիք մեկաներս աղին տակացավ։ Ես նույնիսկ աղվերանի փունը, երբ որ հեռուստացույցով ցուցադրում էին, այդ ժամանակվանից սկսված արդեն հուզվել եմ ու չգիտեմ, անհամբեր սպասում եի ու չէի ուզում ընդհանրապես, որ վերջանա նախագիծը, բայց շատ շատ ուրախ եմ, շնորհավորում եմ Արմինային եւ Հովանեսին։ Հովանեսին, Արմինին։ Ապրեք։ Շատ ուրախ ենք, որ իրան կոնկրետ հաղթողներ դուրս եկան, բայց դե 4-ն են հաղթացել։ Ամեն ինչ շատ լավ, հա, հոյակապա վերջապես ավարտը եղավ, շնորհավորում եմ անկեղծ սրտե Հովոյին, շնորհավորում եմ եւ Արմինեին, շատ սիրում եմ, շատ-շատ եմ սիրում ձեզ, Լոլային էլ եմ շնորհավորում եմ, չգիտեմ ինչ ասեմ, բոլոր այն մարդկանց, սաղ այն մարդկանց, ովքեր որ քվեարկել են, ովքեր որ անհանգստացել են, բոլորից հետ անկեղծ շատ շնորհակալություն, ես իսկապես շատ զգացված եմ, որովհետև ես իսկապես չէի սպասում, որ դաժե կհասնեմ ֆինալ, այդպես։ Իրանք բոլորն էլ հաղթել են։ Այդտեղ հաղթող, ալոնել Արմանել, իմ համար շատ մեծ հաղթող են եւ հոգի քոքե, չէ։ Հոգեկան, հոգեպես, արդեն իմ համար հաղթող են, պարից վաբշե չեմ խոսում, որ վաբշե ես իրանցից շատ ունեի սովորելու սովորել։ Ատ Ֆրենկ Սինատրան թարգմանի։ Սպասում էի, որ կհաղթես։ Չգիտեմ, չէ, ես շոկի մեջ էի, բաբշե չէի սպասում։ Ես սպասում էի, որ դուք բոլորդ էլ այ այսենց ուժեղ տրամադրված կլինեք այս ամեն ինչին։ Ուֆ, շո, հերիք հալացես։ Մերսի շատ, ուզում եմ ասեմ, բոլոր ովքեր քվեարկել են, ովքեր իմ կողքն են եղել, ես շատ սիրում եմ, անչափ շնորհակալ եմ, մեծ նշանակություն է իմ համար, որ եկա Հայաստան, չգիտեմ, Հայաստանի իմ համար, չգիտեմ, մերսի Աստծո, որ այդքան ճանապարհ գալիս եմ, որ այդքան ճանապարհ ինձ վերել է, որ 6 տարի առաջ առաջի փուլը չեմ անցել, այսօր առաջ չեմ անցնում, ուրախ եմ։
Մերսի բոլոր ովքերի լավագույն 20-ակին, բոլոր ովքեր բաբջի մասնակցել են, դուք արդեն լավ կարող եք ամեն ինչ, երբեք մի հյուսաթափվեք, ես էլ չեմ հյուսաթափվել, աշխատել եմ, բոլորից շատ-շատ եմ սիրում, մերսի, բոլոր ունսում նրանին եմ, դենցիներին հետ իմ կողք եղել են, քեզ Մեդեա ջան, քեզ ապերատոր ջան, Լոլա եւ Արման ջան, դուք ինձ համար արդեն հաղթող եք, ու բոլոր ովքեր մասնակցել են արդեն հաղթող եք, որ այդքան անցել ու արել են, էլ շատ չեմ խոսա, վսյո, չգիտեմ։ Կարծում յուրաքանչյուրս էլ մեր սրտի խորքում ինչ-որ մեկին նախընտրում ենք, ես տվյալ պարագայում նշել եմ ու էլի կասեմ, որ շատ կուզենայի, որ Արմանը հաղթեր, իհարկե այնպես չի, որ տխուր եմ ես պահին, որ Հովոնը հաղթեր, շնորհավորում եմ իրան, բայց կարծում եմ, որ Արմանը դեռ ամեն ինչ առջևում է իր համար ու շատ լավ բաների են արժանի, շատ մեծ հաղթանակների, նա պարզապես մարդ է ու չի կարելի չսիրել։ Նա արդեն մեծ ճանապարհ է անցել հենց այստեղ, հասել է մեծ հաջողությունների, ես միանում եմ Անիի խոսքերին, համաձայն եմ, շնորհավորում եմ հաղթողներին եւ ովքեր որ չեն հաղթել այս դեպքում Արմինա եւ Լոլայի մասնի խոսքը, կարծում եմ պետք չի տխրել, որտեղ հայտնվելով եզրափակում դա արդեն մեծ հաղթանակ է։ Մի քիչ ցավում եմ, որ Արմանը չհաղթեց, բայց չեմ տխրում, որ այս պահին Հովոնը հաղթել։ Հիշում եմ, որ ինքը միշտ ասում էր Ամերիկայի սովից ինքը ինձ համար նայում եմ, ինչեր են անում ու ինքը ականատեսնա լինելու հենց իր սեփական աչքերով, դա իր համար կարծում եմ շատ մեծ բան է։ Շատ ուրախ եմ Արմինայի համար, ինքը ուղղակի հրաշալի մարդ է, ուրախ եմ, որ հաղթեց, բայց ուզում եմ ասեմ, որ Լոլան չտխրի։ Ես աշխարհի ամենալավ ֆուտբոլներից մեկն եմ, սովորել եմ եւ հոկեյական եւ անգերական եւ պարուհի, ամենաճիշտ աղջիկը։ Ուրախ եմ հաղթանակից ավել, ուրախ եմ, որ դեմ զնտիր ընկերներ եւ մարդիկ եմ հանդիպել, շատ-շատ եմ սիրում։ Շնորհավոր եմ։ Ես մի շաբաթը ոնց որ ասեցի, որ ինչ-որ հանգիստ եմ, այտենց հանգիստ կանգնած էի իմ համար, էլի հանգիստ եմ, ուրախ եմ շատ Արմինայի էլ, Հովոյի համար էլ շատ ուրախ եմ։ Ասում էի, տեղը սկզի չեմ եւ այլ եւ չէ, պետք չի թող գնա Ամերիկային, կուզում էր գնար, հովին երազին տեսել են, նշանակ հաստորեն։ Գիտեմ, ես հիմա օթերում եմ, չեմ հասկանում ինչա կատարում, բայց Լոլայի հետ կապված, չգիտեմ, ես իհարկե Արմինային էլ շատ սիրում եմ, իր հաղթանակը ուրախանում եմ, բայց անգամ ասել եմ, որ դաժե քվեարկել եմ Լոլայի օթին, այդքան շատ ուզում եի, որ ինքը հաղթեր։ Ոչ, նա։ Մի անգամ։ Ցածրական ելույթի ժամանակ հարված հասցրիր քթին։ Ինքան ոչինչ, արդեն մոռացել եմ։ Կներ ես նոր, ենքան էմոցիոնալ ենք բորում, տենց մի ամիտ իսկական ենք խփել ու տենց տեղջ աղջկան։ Չաքո ներսում կատարվում հիմա։ Չգիտեմ, չեմ կարա հիմա բացատրամ, էլ տենց բարես չկա հիմա, որ կարան եմ բացատրամ։ Այսինքն հաղթողի դերում տեսնում էիր քեզ և Լոլային, հա, կարելի այդպես հասկանալ։ Չէ, իմ մասին խոս չկար, տղաների մեջ չէի մտածում, ես, Արման, բան, այդպես հստակ էլի աղջիկների մասին ինչ խոսքը ստեղծել։ Չգիտեմ, բայց չգիտեմ ինչ ասեմ։ Հերախոսը։ Շնորհավորում ենք։ Մերսի։ Լոլան արդեն հաղթել է, հաստատ։ Լավ, ապրես։ But you can say baby. Baby, can I hold you tonight?